Հայաստանի Հանրապետության Վսեմաշուկ նախագահ Դիարսեր Սարգսյան Նորին Սուրբ Օձություն Դերդեր Քարեքին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոս եւ քերաշնոր ու սիրելի սրբազան հայրեր Հավաքված եք Մայր աթոր Սուրբ Էջմիածին հրավերով երկու վեհապար հայրապետներուն Անոնց օրդությամբ ու ներկայությամբ միասնապար աղոթելու, միասնապար խորհրդակցելու և միասնապար որոնելու հայ եկեղեցին թեպի ներքին բարեկարգություն առաջնորդող ազդու ճամփաները ու միջոցները։ Արդարև բատմական է կարելի է նկատել եպիսկոպոսաց ներկայ ժողովը։ Պատմական մեր եկեղեցվո ամբողջականությունը ներկայացնող իր հանգամանքով։ Պատմական հազմազան ու այլազան մարդահրավերներով լեցում մեր եկեղեցվո ու ժողովրդի կյանքի ներկայ վճռական հանգրվանին իր գայացումով։ Պատմական մանավանդ իր առաջատրած վեհ նպատակով։ Արդ Այս պատասխանատվությամբ ու դախանցախնդրությամբ հարգ է մոտենալ ներկայ ժողովին։ Մեր եկեղեցվո ու ժողովրդի հավաքական կյանքի մեջ փայլուն նոր էջմը փանալու հանցնարությամբ հարգ է մասնակից դառնալ եպիսկոպոսաց այս ժողովին։ Յոթերորդ թարում ներսես երրորդ իշխանցի կաթողիկոս Վարդավարի Դոնին խորաբես կվրթովի իդես եկեղեցի են ներս կատարվող աններթաշնակ դիսակատարության։ Այս թարն փորձարությունը հայրապետը կմղե գումարելու թվինի երկրորդ ժողովը 648-ին և հաստատելու շարքմը կանոններ Հայ եկեղեցվո ծիսական, փարոյական, աստվածապանական ու թավանապանական մարզերուն առնչված։ Եթե այսօր ներսես երրորդ իշխանցի կաթողիկոս երկինքեն իջնելով շրջեր մեր եկեղեցիներեն ներս, վստահաբար հարցյալ պիտի ընդվզեր, դեսնելով մեր եկեղեցվո բարձած վատառողջ վիճակը։ Պատմության ընթացքին մեր հայրապետներուն կողմէ եղան բազմաթիվ նախաձեռնություններ հայ եկեղեցին բարեկարգելու առաջնորդող։ Մեր եկեղեցվո պատմությունը լեցուն է եկեղեցվո կյանքի զանազան բնագավառներուն առնչված կանոններով, սկզբունքներով և ուսուցումներով։ Սակայն այնքան արմատական ու արագ փոփոխություններ դեղի ունեցան ընկերության կյանքի մեջ, որ այսօր փաստորեն հսկա վիհմը գոյացած է մեր հայրերուն հաստատած կանոններուն ու ներկայ ժամանակներու մտահոգություններուն ու մարդահրավերներուն միջև։ Մեր պատմության վերջին թարերու պայմանները, երբ մեր ժողովրդին ու հայրենիքին գոյությունը խնդրու առարգաթարցած էր, չներեցին, որ մեր եկեղեցին լծվի բարեկարգչական ծրագրված ու համաբարփակ աշխատանքի։ Այսօր հազար փառք կուտանք Աստուծո, որ մեզի այս եզակի պատեհությունը ընծայեց երկու վեհապար հայրապետներուն նախաձեռնությամբ ու առաջնորդությամբ և մեր եկեղեցվո եպիսկոպոսներուն մասնակցությամբ լծվելու ծիսական բարեկարգության այնքան հրամայական աշխատանքին։ Ինչ կհասկնանք բարեկարգություն ասելով։ Սոսկ անցյալի ավանդությանց վերականգնումը մեր եկեղեցվո ծիսական կյանքի վերաթասավորումը կամ գրջադումը, լոկ լեզվի փոփոխությունը
Եվ կամ դիսական նոր համագարկի մը հաստատումը մեր յանքի ներկա թրվածքին պատճաջող հարցատրումներ, որոնք պետք է կատարվին իրաբաշտ մոտեցումով, հարցեր, որոնք պետք է քննարկվին քննական ոգիով եպիսկոպոսաց ժողովին կողմէ։ Մեր հայեցողությամբ բարեկարգությունը ըստ էության պետք է ըմբռնել որպես եկեղեցվո կյանքին ու մտածողության, վկայության ու առաքելության վերարժևորումը, վերանորոգումը ու վերակենսավորումը։ 1961-ին Կաթոլիկ եկեղեցին կումարեց Վատիկանի երկրորդ ժողովը եկեղեցին նոր ժամանակներում պատճաջեցնելու ու բարեկարգելու օրվան Հովհաննես 23-րդ բաբին փարով աջորնամենտո ընելու հստակ առաջադրությամբ։ Արդարև եկեղեցին կվերածվի թանգարանի, եթե չվերանորոգվի։ Եկեղեցվո բարեկարգությունը ու վերանորոգումը պետք է սկսի ձեսով, որովհետև եկեղեցվո կյանքի բոլոր տարածքներում, բնակավարներում ու արտահայտություններում մեջ ներառյալ եկեղեցվո աստվածաբանական մտածողությունը ու թավանաբանական ուսուցումները ձեսը կենտրոնական դեղ ու առանցքային թեր ունի։ Անհրաժեշտ է սակայն, որ մեր եկեղեցվո ձիսական կյանքը բարեկարգելու ցգտո մեր աշխատանքը կատարվի մեր եկեղեցվո ինքնահասկացողության խորքին վրա։ Արդարև ոմանք հայ եկեղեցին կնկատեն լոկ հոգևոր կառույց, ուրիշներ ազգային հաստատություն։ Աշխարհականներու կորձոմ ներկայությունը մեր եկեղեցին ներս ոմանք դարօրինակ կգտնեն, ուրիշներ բնական, ոմանք հոգևորականներու ազդու թերակատարությունը կնկատեն թրական, ուրիշներ անընդունելի։ Այս հագաթիր մոտեցումները տեսական կամ բարակայական չեն, անոնք սերտորեն առնչված են մեր եկեղեցվո պատմական զարգացման հոլովույթին։ Այսպես Արևելյան Հայաստանի մեջ բոլոժենիայի հաստատումով և հետագա քաղաքական պայմաններու հարաճացումով մեր եկեղեցո կյանքին ու առաքելության մեջ հոգևորականը կրավեց առանցքային դեղ։ Իսկ Կիլիկիո մեջ ազգային սահմանադրության հաստատումով և ըսպյուրքյան բոլորովին տարբեր պայմաններու ստեղծումով եկեղեցվո կյանքի մեջ աշխարհական թասը դարձավ կարևոր ներկայություն։ Հայ եկեղեցվո ինքնահասկացողության այս տարբեր շեշտավորումները, որոնք նաև ձևավորեցին տարբեր մտածելակերպեր ու գործելակերպեր, առաջեշտ է, որ ներդաշնակվին պատմության ընթացքին գազմավորված մեր եկեղեցվո հարազատ ինքնաճանաչման հետ, որ իր մեջ կբարփակեր մեր ժողովրդի ամբողջականությունը, հոգևորականը ու աշխարհականը իրենց յուրահատուկ թերերով։ Այս իրողութենեն մեկնելով հայ եկեղեցվո բարեկարգչական բոլոր ժողովներուն, հոգևորականներու կարգին իրենց մասնակցությունը բերած են նաև մտավորականներ, նախարարներ ու նույնիսկ զորավարներ։ Հետևաբար մեր ժողովրդի զավակներու մասնակցությունը ներկա գործընթացքին, հատկապես երբ մեր ժողովրդի կյանքին հետ ամիջականորեն աղերս ունեցող հարցեր ու քննարկումը կկատարվի, կնկատենք հրամայական։ Մեր ժողովուրդը իր եկեղեցին հուզող հարցերու նկատմամբ ըսելիք և ընելիք ունի, պետք է ունենա։ Մեր խորհրդակցություններուն ընթացքին
Անրաժեշտ է նաև նկատի ունենալ հետևյալ կարևոր երևույթը։ Պայմաններու բարդացրանքով մեր եկեղեցվո հաստատութենական ու վարչագազմագերպչական երեսը ավելի շեշտվեցավ, ի հեջուգս անոր ժողովրդակեցրոն նկարակրին, ու ազգային թերը լուսարձակի դակ առնվեցավ, ի հեջուգս անոր հոգևոր միջուգին։ Անգասկաց, ընկերության կյանքի մեջ ինքզինք արտահայտող եկեղեցին գարիկը ունի վարչագազմագերպչական թրության, ինքնա արտահայտման գերբերու ու իր քոյադևումը ապահովող կառույցներու։ Սակայն եկեղեցին իր էությամբ, հոգևոր ու փարոյական արժեքներով ու ճշմարտություններով շաղախված ժողովրդի համայնական կյանքն է։ Եկեղեցի շինելը բնականաբար կարևոր է, սակայն եկեղեցի թարնալը շատ ավելի կարևոր է։ Հոս է մեր եկեղեցվո քոյության պատճառը, անոր առաքելության գիզագետը։ Հետևաբար, եկեղեցվո կյանքին առնչված ոյևէ մեկ թրություն, գարույց կամ երևույթ, ներառյալ ձեսը, ինքնագետրոն ու ինքնանպատակ չի գրնար ըլլալ։ Եկեղեցվո ինքնա արդահայտության գերբերը պետք է շփոթել եկեղեցվո գոչումին հետ։ Եկեղեցին աստվածադուր առաքելություն է իր քոյությամբ ու էությամբ, իր ծառայությամբ ու գոչումով։ Մեր եկեղեցվո առաքելության մեջ հոգևոր ու ազգային տարածքները պետք է սերտորեն ներթաշնակվին։ Մեր աշխատանքին հստակ նպատակը պետք է ելնա մեր եկեղեցվո առաքելության վերագենսավորումը մեր ժողովրդի համայնական կյանքենն էս։ Այս հերանգարով կուզենք ձեր ազնիվ ուշադրության հանցնել հագիրչ կերպով չորս կետեր։ Առաջին, անրաժեշտ է եպիսկոպոսատ ժողովը վերածել հավաքական գործընթացքի, ոչ սոսկ հերթական նիստեր գումարող մնայուն գարույցի։ Հարկեղաց պարակայի մասնակցությամբ նաև մեր եկեղեցվո նվիրապետական այլ աստիճաններու պատկանող հոգևորականներուն, նույնիսկ աշխարհական մասնակիցներուն համաձայն քննարկվելիք նյութեր ու բնույթին ու դարողության։ Հիշյալ գործընթացքին հիմնական աշխատանքը պետք է կատարվի մասնակիտական հանձնախումբերու կողմէ, ուր ուսումնասիրություններու ու քննարկումներու կողքին հատուկ դեղ պետք է հատկացվի մեզ շրջապատող ներկա պայմաններեն եկող մտահոգություններուն ու մարդահրավերներուն։ Երկրորդ, անհրաժեշտ է հավատարիմ մնալ հայ եկեղեցվո անցյալի ավանդություններուն, միաժամանակ սանոնք դարձնելով համահունչ ներկայ ժամանակներուն։ Ավանդությունը եկեղեցվո կյանքի մեջ գենսական է, այն ժողովրդիմը ներքին ապրումներուն ու ցգտումներուն արդահայտությունն է, ուր մշակույթը ու միջավայրը բնականաբար իրենց կարևոր թերը ունին։ Ձեր հայրերու ավանդությունը բինդ բռնեցեք կսե առաքյալը։ Հետևաբար հարգ է ելնալ ավանդաբահ, բայց ոչ ավանդամոլ։ Անհրաժեշտ է մեր ավանդությունները վերանորոգել, վերացևավորել այնպիսի կերպով, որ դառնա ներթաշնակ մեր ներկա իրականություններում։ Երրորդ, անհրաժեշտ է հավատարիմ մնալ համաքրիստոնյական արժեքներում, սկզբունքներում ու ավանդություններում, միաժամանակ ըլլալով նախանցախնդիր հայ եկեղեցվո յուրահատկություններում։
Այս սկսպունքեն մեկնելով իրենց ուղղությունը արած են բացմության ընթացքին մեր եկեղեցու բոլոր բարեկարգչական շարժումները, մեր հայրերու որդեգրած թավանապանական գեցվածքները և ձավալած աստվածապանական երկխոսությունները ուրիշ եկեղեցիներուն հետ։ Ներկայ ժամանակներուն, երբ մեր եկեղեցին ամենօրյա հարաբերության մեջ է այլ եկեղեցիներուն հետ, անհրաժեշտ է, որ մեր եկեղեցվո ձիսական, աստվածապանական ու թավանապանական մարզերուն առնչված յուրահատկությունները պահենք անխախտ, միաժամանակ ամուր պահելով մեր եկեղեցվո համաքրիստոնյական արմատները։ Վերջապես չորրորդ, անհրաժեշտ է հավատարիմ մնալ հայ եկեղեցվո ամբողջականության ու միության անվտար պահպանման։ Միաժամանակ ոչ հիմնական հարցերու կծով ազգայնություն ու ջգունություն ցուցաբերել դեղական յուրահատուկ պայմաններուն նկատմամբ։ Այսօր, երբ մեկը շրջակայի մեր եկեղեցիները ներս, ինքզին թեմ հանդիման պիտի գտնե ագնհայտ հագասություններու ու դարբերություններու, հատկապես արարողական ծևերուն, ձիսական ավանդություններուն ու երաշտական եղանակներուն կապված։ Արդարև, դաստամյակներու ընթացքին յուրաքանչյուր նվիրապետական աթոռ, յուրաքանչյուր առաջնորդ, նույնիսկ յուրաքանչյուր ձխադեր քահանա իր բարեկարգությունը կատարած է։ Եվ ընդհանրապես բարեկայական կերպով, այսպես ստեղծելով խառնաշփոթ կացություն մեր եկեղեցվո ներքին ձիսական կյանքներս։ Հայ եկեղեցվո աշխարհացրի ներկայությունը ևս իր ժխտական հետևանքները ունեցած է այս ուղությամբ։ Հետևաբար, անհրաժեշտ է կատարել հստակեցում, սրբակրում, թասավորում ու զդում մեր եկեղեցվո ամբողջականությունը և յուրահատուկ նկարակիրը պահելու հստակ առաջադրությամբ։ Սիրելի հոգևոր եղբայրներ, հաջողության ճամփան գսկսի ինքնակնդատությամբ, մեր վերքերը ճիշտ տեսնելու և ցավերը ճիշտ ըսկալու քաջությունը պետք է ունենանք։ Սակայն, սիրելի սրբազան այրեր, միաժամանակ պետք է ըլլալ իրաբաշտ հայ եկեղեցվո ձիսական կյանքներս խոր արմատներ նետած թարերու ընթացքին, թերություններու սրբակրումը, ինչպես նաև հինին վերանորոգումը գգարոդի երկար, դքնաչան ու հետևողական աշխատանքի։ Եպիսկոպոս ճողովին կողմէ կատարվելիք աշխատանքեն շատ ավելի դժվար պիտի ըլլա առնված որոշումներուն քործադրությունը թեմական, թե ձխային մագարտակներու վրա։ Հետևաբար ըզգուշ, թյուրին աշխատանքի չէ, որ կլծվինք, պետք է սակայն հուսալեքվինք։ Սուրբ Հոգվո ներգործությամբ զորացած, մեր եկեղեցվո առաքելության նկատմամբ, մեր ունեցած հանցնարությամբ ամրապնդված ու եղբայրական չեմ սիրով կոտեբնդված միասնապար պիտի լծվինք այս նվիրական աշխատանքին վերանորոգ հավատքով և բարձրագույն աստիճանի պատասխանատվությամբ։ Այս կսպասե մեզ մեր եկեղեցին, այս կսպասե մեզ մեր սիրելի ժողովուրդը։